Պարոն Ավինյան, հայտնում եմ, որ Երևան քաղաքի տրանսպորտային համակարգի բարեփոխումների շրջանակներում մշակված փուլային գործողությունների ծրագրի առաջին մասով, ինչպես նշել եմ, Երևան համայնքի կողմից նոր ներգրված ավտոբուսները կներառվեն տրանսպորտային գործող ցանցում և հնարավորություն կտան ամբողջությամբ շահագործումից հանելու և ազատվելու միկրոավտոբուսներից, մասնավորապես գազելներից, քանի որ դա նոր երթուղային ցանցի առաջնային խնդիրներից մեկն էր։ Կատարված հաշվարկներով առկա ավտոբուսային պարկը բավարարում է այդ խնդիրը լուծելու համար։ Առաջին փուլի փոփոխությունները վերաբերվում են շարժակազմի տեղատարողության ավելացմանը, ինչի շնորհիվ կբարձրանա ուղևորափոխադրումների հարմարավետությունը, առավելագույնս արդյունավետ կշահագործվեն նոր ավտոբուսները, ինչպես նաև վերջապես կվերանա կրացած ուղևորափոխադրումը Երևանում։ Այս առաջին փուլի մեկնարկը կտրվի հունիսի 1-ին և ամբողջությամբ կավարտվի մինչև օգոստոսի 30-ը։ Այսինքն սեպտեմբերի 1-ին այլևս 5 միկրոավտոբուսների շահագործումը վերջնականապես կդադարեցվի։ Հայտնում եմ, որ առաջին փուլի գործողությունների ծրագրի մասով կազմված է հստակ ժամանակացույց և պլան, մանրամասն երթուղիների նկարագրությամբ, որը տեղադրված է Երևանի քաղաքապետարանի պաշտոնական կայքում։ Եթե կարիք կա, կարող եմ յուրաքանչյուր երթուղի մասով ներկայացնեմ փոփոխությունները։ Խնդրեմ։ Հունիսի 1-ից, ուրեմն, նախկինում միկրոավտոբուսային համար 3 և 12 երթուղիները կմիավորվեն և կգործեն համար 32 ավտոբուսային երթուղը տակ։ Նախկին երթուղիների ուղեգծերը ամբողջությամբ պահպանված են, ավելացվել է բացառապես Մամիկոնյանց Արամ Խաչատրյանից դեպի Մամիկոնյանց նոր ճանապարհի սպասարկումն է ավելացել, կսպասարկվի ժոնգտոնգ տիպի ավտոբուսներով, հաճախականությունը միջինը կկազմի բոլոր երթուղիների համար 13 րոպե։ Համար 13 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի համար 34 ավտոբուսային երթուղով, որը ամբողջությամբ կպահպանի նախկին միկրոավտոբուսային երթուղի ուղեգիծը և կսպասարկվի ժոնգտոնգ տիպի ավտոբուսներով։ Համար 57 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի համար 51 ավտոբուսային երթուղով, պահպանելով նախկին երթուղի ամբողջ ուղեգիծը, կսպասարկվի ժոնգտոնգ տիպի ավտոբուսներով։ Համար 63 և համար 34 միկրոավտոբուսային երթուղիները միավորվել են, պահպանելով ամբողջական ուղեգիծը և կգործեն համար 52 ավտոբուսային երթուղու ներքո։ Կսպասարկվեն ժոնգտոնգ տիպի ավտոբուսներով։ Ժամկետները միակ, ասեք, այս բոլորինը նույն ժամկետներ։ Այս ամբողջը, որը նշեցի, մինչև հունիսի 15-ը։ Շատ լավ, շարունակեք։ Համար 1 ավտոբուսային երթուղին, միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի համար 2 ավտոբուսային երթուղով, ուղեգծի վերջնամասում փոփոխությունը եղել դեպի Մարտ գործարան, մնացած ամբողջությամբ պահպանվել են, կսպասարկվի հիգեր կամ գազել տիպի ավտոբուսներով, մեկնարկը կտրվի հուլիսի 1-ին արդեն։ Այս նոր գազելները ավտոբուս ենք կոչում։ Փոքր տեղատարությամբ ավտոբուսներով։ Շատ լավ։ Համար 19 և համար 29 միկրոավտոբուսային երթուղիներում տեղի ունեցել փոփոխություններ, այն կսպասարկվի համար 36 ավտոբուսային երթուղով և Կապահովի կապը Գաջեգործների փողոցից դեպի Արագածի փողոց։ Կսպասարկվի հուլիսի 1-ից սկսած 13 րոպե պարբերականությամբ։ Համար 25 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի համար 37 ավտոբուսային երթուղով, կգործի հուլիսի 1-ից սկսած, նախկին երթուղու ուղեգիծը ամբողջությամբ պահպանված է։ Համար 28 միկրոավտոբուսային երթուղին կփոխարինվի համար 40 ավտոբուսային երթուղով, ուղեգիծը փոփոխություն է կատարվել ուղեգծում, կսպասարկի ամբողջությամբ Չարենց փողոցը, ինչպես նաև Նարդոս փողոցները, որտեղ այնտեղ խնդիր ունենք, կսպասարկվի ժոնգտոնգ տիպի ավտոբուսներով, մեկնարկը կլինի հուլիսի 15-ից։ Համար 75A միկրոավտոբուսային երթուղին կփոփոխարինվի համար 68 ավտոբուսային երթուղով, երթուղին ամբողջությամբ կպահպանվի առանց փոփոխությունների, կսպասարկվի ժոնգտոնգ ավտոբուսներով, մեկնարկը հուլիսի 15-ից։
Համար 114 միկրոավտոբուսային երթուղին փոխարինվի համար 25 ավտոբուսային երթուղով, ուղեկից ամբողջությամբ կպահպանվի, կսպասարկվի ժողովրդական ավտոբուսներով, մեկնարկը հուլիսի 15-ին. Համար 33 միկրոավտոբուսային երթուղին փոխարինվի համար 43 ավտոբուսային երթուղով, փոփոխությունները ուղեկցում կատարվել են փոփոխություն, քանի որ այնտեղ ներկայումս ավտոբուսային երթուղի կա նմանատիպ ուղեկցով, ուղեկիցը գրեթե ամբողջությամբ պահպանվել է, բացառությամբ ինքը կգա Կոմիտասի պողոտայով։ Կսպասարկվի ժողովրդական տիպի ավտոբուսներով, մեկնարկը օգոստոսի 1-ից։ Համար 37 միկրոավտոբուսային երթուղին փոխարինվի համար 59 ավտոբուսային երթուղով, ուղեկիցը ամբողջությամբ կպահպանվի, կսպասարկվի օգոստոսի 1-ից սկսած։ Համար 42 միկրոավտոբուսային երթուղին փոխարինվի համար 50 ավտոբուսային երթուղով, ամբողջությամբ պահպանելով ուղեկիցը, մեկնարկը կտրվի օգոստոսի 15-ին։ Համար 72 միկրոավտոբուսային երթուղին փոխարինվի համար 56 ավտոբուսային երթուղով, ամբողջությամբ ուղեկիցը կպահպանվի, կսպասարկվի ժողովրդական ավտոբուսներով, մեկնարկը կտրվի օգոստոսի 15-ին։ Ինչպես նաև նախատեսում են որոշ երթուղիներ, որոնք ներկայումս ունեն ավտոբուսային կրկնվող երթուղիներ, դրանք կհանվեն շահագործումից, իսկ գործող ավտոբուսային երթուղիներում կիրականացվի շարժակազմի թվաքանակի ավելացում և կապահովի ավելի բարձր որակի ծառայության մատուցում։ Շնորհակալ եմ, պարոն Հարությունյան։ Հարգելի գործընկերներ, կարծում եմ, սա ամենակարևոր բարեփոխումներից մեկն է, որ այսօր Երևան քաղաքում տեղի է ունենում։ Մենք վերջապես ամբողջապես կձերբազատվենք հին գազել միկրոավտոբուսներից, որոնց փոխարեն արդեն շահագործման կդրվեն նոր ժոնգտոնգները, մաները և նոր գազել տիպի ավտոբուսները, բայց այնուամենայնիվ ունենք որոշակի հարցեր, պարոն Հարությունյան, մասնավորապես վերջին խմբականակի հետ, ժոնգտոնգ Մագնիշի, և ես առաջարկում եմ, որովհետև ոնց հասկանում եմ, տեխնիկական առաջադրանքի հետ, տարողության հետ կապված որոշակի հարցեր մեզ մոտ մնացել են, և պետք է խնդրեմ ձեզ մեկ ամսում այս հարցը պարզաբանեք, որպեսզի հասկանանք մեր հետագա քայլերը, և հուսով եմ մեր գործընկերների հետ որոշակի պայմանավորվածությունների կհասնենք։ Եվ երկրորդ հարցը, սա արձանագրենք որպես հանձնարարական, պարոն Հարությունյանին, և երկրորդ հարցը իհարկե վերաբերում է օնլայն քարտեզի վրա մեր ավտոբուսների տեղաշարժը ֆիքսելուն։ Ես ինքս էլ խոսել եմ Yandex ընկերության ներկայացուցիչ պարոն Տիգրան Խուդավերձյանի հետ վերջերս, և գիտեմ դուք էլ եք խոսել, պետք է խնդրեմ, եթե նորություն ունեք այս մասով, տեղեկացնեք։ Այդ մասով նորություն ունեմ, պարոն Ավինյան, նախ Yandex-ի կողմից ստացել եմ որոշակի պրեզենտացիա, որը իր մեջ ներառում է այն առաջարկները, ինչ կարող են իրանք մեզ տրամադրել անվճար։ Եթե հարմար լինի, այսօր մի հատ ցույց կտամ ձեզ դա, և հաջորդ քայլը ակնկալվում է արագ համագործակցություն իրենց հետ։ Շատ լավ, պարոն Հարությունյան, շնորհակալ եմ հաջորդը։ Տրանսպորտի վարչությանը սկողական 185 զեկուցել ավտոբուսների երթևեկությունն առանձնացված հատվածներով իրականացնելու նպատակով գծանշումներ կատարելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն Ավինյան, այս շաբաթ Սարալանջի փողոցում դեպի Տերյան տանող հատվածից մինչև Աբովյանի պուրակ նախատեսվում է իրականացնել երթևեկության փոփոխություն, և տվյալ հատվածում կառանձնացվի ավտոբուսի երթևեկելի գիծ, որը կսպասարկի բացառապես հասարակական տրանսպորտի համար, և հնարավորություն կտա հասարակական տրանսպորտին Սարալանջի փողոցից ուղիղ երթևեկել դեպի Աբովյանի պուրակ։ Առաջիկա օրերին եղանակային պայմաններից կախված կիրականացվեն արդեն գծանշման և ճանապարհային նշանների կահավորման աշխատանքները։ Նախնական կարող եմ ասել, որ մինչև շաբաթվա վերջ տվյալ փոփոխությունը արդեն տեսանելի կլինի։ Վերահսկողության հետ կապված ինչ ունենք, օրենսդրական փոփոխությունների կարիք ունենք։ Ոչ, ոչ։ Իսկ բուն վերահսկողությունը կազմակերպելու հետ կապված կարիք։ Նշված հատվածում կատարված փոփոխությունը, քանի որ կարճ է, ինքը հնարավոր է ճանապարհային ոստիկանության պարեկների հետ իրականացնել,
Երկրորդ փուլով նաև նախատես դիտարկվում են այլ փողոցներ, նշված հատվածների մասով արդեն տեսասկման համակարգերի հետ կառավարվող ՊՕԱԿ-ի հետ հանդիպում եղել է, որոշակի քննարկումներ արվել են, հաջորդ փուլում առաջարկը նաև կներառին էլեկտրոնային համակարգերով տեսահսկում։ Շնորհակալ եմ, հաջորդ։